Ինչու շարժումը ամեն դեպքում որոշել եմ հարցազրույց չտամնալ։ Ինչու շարժումը հաղորդի խոսել, ձեր տեսակետը հետաքրքիր է։ Ինչու շարժումը հետ կանգնեց Վանքոչյան։ Մարդավարության փոփոխության մասին ինչ կասեք, ինչու նման որոշում։ Բայց ես ասացի, որ հարցազրույց չեմ տալիս։ Մարդավարությունը որքանով է այդ մարդավարությունը։ Դուք չեք լսել։ Մենք լսեցինք եւ արդեն տեսնենք։ Բանակ ես լսել եմ եւ ամեն ինչ հասկացել եմ։ Հետ է կանգնում, օրինակ նաեւ քայլերտին ենք հրավիրում որ մասնա։ Շարժումը։ Վանքոչյան, ինչու է հետ կանգնում շարժումը։ Սա արդյոք նշանակում է, որ հետ է կանգնում շարժումը։ Դուք եք դից համարում։